Դեպի Հատիսի գագաթ մարդկանց հոսքը չի դադարում։ Հայաստանից ու Սփյուռքից գործարար կանայք են միավորվել պատմական այս իրադարձության մի մասնիկը դառնալու համար։ Գագիկ Ծառուկյանն է նրանց դիմավորում։ Մառախլապատ է Հատիսը, բայց եղանակը չի խանգարում հիանալ տեսարանով կատարված մեծածավալ աշխատանքով։ Լուսանկարվում են, երգում ու պարում։ 2500 մետր բարձրությունը նաև 4 ամսական փոքրիկն է հաղթահարել, դառնալով ամենակրտսեր կամավորը։ Գագիկ Ծառուկյանն անդրադառնում է մեգանախագծի գաղափարին, որը բազմաթիվ սերունդների հպարտանալու առիթ է տալու, դառնալով Հայաստանի նոր այցեքարտը աշխարհում։ Աստծո կամոք այդ մտածումը մոտս առաջացել է, որ կորցրել ենք, դուժել ենք, որպես հայ ժողովուրդ, որ ասելու բան ենք, մենք աշխարհի առաջի քրիստոնյա ազգն ենք, որ ոչ թե ասենք Բրազիլիա, այլ ասենք Հայաստան։ Ու Աստծո կամոք ազնվությամբ ինք իրեն ստացվում է, միտքը, գաղափարը, ծրագիրը, կողքի սարի տակ Ռոյան տապանն եմ դնելու, արդեն կառուցվում է, արվում է, կենթանիներն էլ են պատրաստում, Նոյը, իր կինը, տղաները, հասները, որ մենք պետք է աշխարհին կարողանանք ներկայացնել մենք ով ենք։ Հայազգ աշխատող ստեղծագործ ժողովուրդ է։ Արձանի բացումից ակնկալիքները մեծ են։ Զբոսաշրջային հսկայական հոսքը միլիոնավոր դոլարների կայուն եկամուտ է ապահովելու, ինչն իր հերթին մեծացնելու է տեղական բիզնեսի եկամուտը։ Գումարը մնալու է մեր երկրում։ Տուրիզմը կզարգանա, ժողովրդի դեմքին ժպիտ կլինի, լավ փոփոխություններ կլինի, բոլորը փող կաշխատեն, բոլորը փոքր ու միջին բիզնես կձեռնարկեն։ Հասարակ բան Աբովյան եւ Հարակից գյուղերում հողը եթե առաջ տնամերձը $500 էր, հիմա 50-70 հազարով չկա, չեն վաճառում։ Միլիարդներ գալը մնալ է իմ երկրում, ժողովրդի մոտ է մնալու, նրանք գնալու են Սևան, գնալու են Գյումրի, գնալու են Ջերմուկ, կյանք աշխուժանալու է, մարդկանց դեմքին ժպիտ է լինել։ Այնպես որ սպասեք լավ փոփոխությունների, որ բոլորդ էլ մեծ փողեր եք աշխատելու, տրամադրությունը բարձրացնելու, ձեր բիզնեսները կրկնակի երակի զարգանալու է, ու ամեն ինչ լավ է լինելու։ Պարոն Ծառուկյան, երբ որ բացատրում ենք մարդկանց, ասում ենք, մարդիկ կան, որ մի անգամից չեն հասկանում, 7 անգամ էլ ենք բացատրում։ Պետք չի, նրանք չեն էլ հասկանան։ Հասկանում ենք, 7 անգամ։ Այս նախագծով աշխարհի հայտնի ընկերություններն են հետաքրքրված։ Նրանք եւս ուշադրությամբ են հետևում համալիրի կառուցման ընթացքին։ Նոր ու հավակնոտ նախաձեռնություններ են ծնվում։ Մի մարդու նման բոլորը ողջևորված, համախմբված սպասում ենք այս գեղեցիկ պատմական օրվան։ Աշխարհում չի լինի երկիր, պետություն, անձ, որևէ մեկը, որ չերազի, ուղակի երազի, որպեսզի գա եւ տեսնի այս սուրբ վայրը։ Իրոք երազանքա դա։ Կառուցելուց պետք է կինոներ էլ նկարահանեն, քանի որ մեր Հովհաննեսին ուղարկել է գնացել էր կան, արդեն հենց առաջի էջի ժուրնալի վրա տպած է։ Այնպես որ ամեն ինչը նորմալ է լինելու, շարժը լինելու, զարգանալու է, պետք է մեծ խոշոր մի հատ ներդրում էլ անեն Գյումրիում, մեր այդ հզոր երկրորդ քաղաքը, այն ասուխոսով ժողովուրդը, ուրասեր ժողովուրդը, որ տուրիզմը այնտեղ էլ զարգանա, գումար լինի, աշխատեն։ Համերաշխության, հույսի ու միասնության խորհրդով է կառուցվում Փրկչի արձանը, ակնկալելով, որ այն դառնալու է յուրօրինակ փարոս, որը Սփյուռքի հայերին կկապի հայրենիքի հետ։ Ազգային վերածննդի ներքին հարցան համերաշխության խորհրդանիշը պետք է լինի, որ մարդիկ գալիս են այստեղ, իրար հետ աղուհաց են կիսում, դրանց հետո պարտավորված, հաշտ համերաշխ, ինչ եղել է անցած լինի, իրար հետ ջերմ նախանձություն պետք է չլինի, չարություն չլինի, կամեցողություն, միայն դավաճանությունը չի ներվող։ Մնացածը սաղ ներել է։ Այստեղից տպավորված, այն լավ երազանքներով, պատկերացումներով իջնում եք հանգարանի վերևն էլ լինել է մոմավառության տեղ, Աստծո կամոք է դա լինում, հավատացեք։ Քրիստոսի արձանից հետո հայ կնոջ արձանը կառուցելու մտադրության մասին է նաև հայտնում Գագիկ Ծառուկյանը գործարար կանանց։ Ես միշտ ասել եմ, որ մեր կանայք միշտ տարբերում աշխարհի բոլոր կանացից։ Եվ աշխատող են, եւ ստեղծող են, եւ տուն կառուցող են, երեխա դաստիարակող են, հետևող են։ Իրաց ադաթով, ավանդույթով, որը հայ տղամարդուն պատիվ է բերում, հպարտություն է բերում, հզոր քայլում է գլուխը բարձր։ Ճիշտ է։ Ծառուկյանը միշտ ճիշտ է։ Քանի որ Գագիկ Ծառուկյանը խոսեց կնոջ մեծարման մասին, կնոջ տեսակի մասին,
ինձ թվում է բոլոր ինձ հետ համաձայն կլինեն, որ այդ մեծ կինը, բարեգործ, բարերար, մեծ սրտի տեր մարդ, Աստծով մարդ, քանի որ ես շատ սիրում եմ, շատ մտերիմ եմ Ռոզա Ծառուկյանին, ասեմ որ ինքը էտալոնն է մեր կանանց, նա այնքան բան է սովորեցնում ցանկացած բիզնես գործարար մարդուն, բոլորդ հանդիպեք այդ կնոջը, խորհուրդներ լսեք, իրոք շատ բան կսովորեք։ Բարի կամեցող։ Այո, շատ։ Հավատքով կին է։ Հյուրասեր կինա հանդիպելով դուք առանց մեղր ուտելու իր մոտից չեք գնալու, ոչ միայն ուտելու եք, նաև ձեզ հետ տանելու եք ձեր տուն, այդքան հյուրասեր կինա։ Կանայք ձեռքները դատակ չեն եկել որպես նվեր, իրենց ձեռքի աշխատանքներն են բերել։ Դրսում ապրելով երկար տարիներ իմ տղաս անգամ քննությունը հանձնել է այս շինության մասին, ներկայացրել է իր դպրոցում եւ ուսուցիչները բոլորը այնպես հրճված են եղել, ասել են Հարութ անպայման մենք պետքա Հայաստան այցելենք։ Պարսկաստանից եմ եկել ու ինձ համար շատ հաճելի է, քանի որ ես լինելու ամենամեծ օգտագնացությունը եւ մի հատ մեծ պարծանք է մեր Հայաստանի համար։ Ուղղակի շատ հոգեվորված եմ, որ այս պահին այստեղ եմ եւ նախքան այդ որ արձանը դրվել, մենք կարող ենք գանք ստեղ եւ օրհնենք պարոն Գագիկ Ծառուկյանի օգնությամբ, որ մենք ինչ որ ներդրում անենք արձանի դնելու համար։ Պարզապես հիացած եմ։ Շնորհակալություն պարոն Ծառուկյանին նման անձնանվեր աշխատանք կատարելու համար մեր հայ ազգին, որ բոլորը համախմբված փորձում են իրենց փոքրիկ ներդրումը ունենալ այս գործին։ Սար բարձրանալուց զգում էի, որ շատ տպավորիչ բան եմ տեսնելու, մտնելով ներս, ճիշտ ասած չէի սպասում այս մասշտաբի աշխատանք տեսնել, այս գեղեցկությունը տեսնել, շատ էսթետիկա այս ամեն ինչը եւ հոգեվոր է, որը մեզ ավելի կմոտեցնի մեր հավատքին, Աստծուն։ Գագիկ Ծառուկյանի հետ անկեղծ զրույցից հետո կամավորները իրենց խորհրդանշական ներդրումն են ունենում այս գրանդիոզ նախագծում։ Բազմիցս լսել ու տեսել են, թե ինչպես են մարդիկ իրենց զգում այս բարձունքում։ Հիմա իրականացավ իրենց ցանկությունը։ Շատ մեծ իրադարձություն է մեր երկրի համար արձանի կառուցումը, որպես քրիստոնյա ազգ եկել ենք մասնակից լինելու, մի փոքր ներդրում ունենալու։ Շատ եմ լսել, տպավորված եմ, շատ երջանիկ եմ, որ իմ երկրում ա լինելու, իմ Հայաստանում ա լինելու։ Դու հասկանում ես, որ դու ինչ-որ մի sense շատ ուրիշ տեղ ես, չեմ կարա բացատրեմ, բայց այդ էներգիան sense քեզ վերցնում է ու անում է օդ, ուրիշ ձև չեմ կարա բացատրեմ, էլի, բայց էմոցիաները շատ մեծ են, շատ։ Աշխարհի բոլոր ծայրերից գալու են բոլոր քրիստոնյաները մեր երկիր, տեսնելու այսպիսի մեծ արժեք, որը մնայուն է լինելու դարերով։ Նման աշխատանք անելը դա իրականում հզոր մարդու բան է, ամեն մարդ սա չէր կարող իրականացնել, սա շատ մեծ ներդրում է մեր հայ ժողովրդի պատմության մեջ, մեր երկրի համար։ Շատ ազգանվեր աշխատանք է կատարվում, հատկապես ամբողջ աշխարհով туриզմը կզարգանա, այստեղ Բրազիլիա գնալու փոխարեն արդեն կգան Հայաստան։ Տպավորությունները անասելի են, որովհետև այն ինչ որ զգում ես, որ դու պատմական իրադարձության մի մաս ես կազմում, դա խոսքերով փոխանցելը գրեթե հնարավոր չի ու ամբողջ զգում ես Աստծո օրհնությունը։ Այնուհետև կամավորները Հիսուս Քրիստոսի համալիրի կառուցմանը մասնակցելու հավաստագիր են ստանում։ Հեռանում են վստահությամբ, որ Հայաստանը որպես առաջին քրիստոնյա պետություն կդառնա կրոնական туриզմի եւ ուխտագնացության համաշխարհային կենտրոններից մեկը։